Չէ, դու, հա։ Պրոստը սենց խնդիր կա, ուղղակի ընկերս ուզում ա մկրտվի, Նարեկյան կա, էլի։ Հիմա ինքը ոնց որ մկրտված է, մկրտվել է, բայց հետո քահանայի ոնց որ քննության բանի մեջ է տեսել։ Չի, ասում է վավեր չի, էլի։ Իրա մկրտությունը վավեր է։ Հասկա՞։ Բայց ոնց է ձեր կարգալուծությունը վավեր չի։ Այսինքն մտածեք արդեն։ Հատ նորից օրացից կմտածեմ։ Այսինքն այդ ոնց է մկրտությունը, եթե դու չես, հա, տանը։ Դու մեղադրում ես, զրպարտում ես, հետո ասում ես իրանց արածը վավեր չի։ Իսկ քեզ ով ասում է զրպարտում։ Բա ինչ ես անում։ Ինֆորմացիա ունես զրպարտում։ Հիմնավոր ես ասում։ Եթե հիմնավոր ես ասում, էդի եղանակ ա փոխում։ Դու իրա տեղն ես խոսում։ Ես ուզում եմ իմ եկեղեցու կարգավիճակն իմանամ։ Ու եկեղեցու կարգավիճակը գնա իրան հարցը ունի։ Հիմա ցավը տանեմ, դու ասում ես մկրտությունը վավեր է, չէ՞։ Անկախ քահանայի Որ մեղքից։ ասում եմ, ինչի՞ չես Քահանայի մեղքից անկախ վավեր է, չէ՞։ Ուրեմն նույն կարգալուծությունն է վավեր։ Դու քո խոսքին հակասում ես։ Բայց ես հիմա ասում եմ ում կարգալուծությունն ա վավեր։ Հա՞։ Ես ասեմ ում կարգն ա վավեր։ Ոնը վավեր է։ Իհարկե վավեր։ Ապրես։ Իսկ ինձ ով ա ձեռնադրել։ Ապրես։ Եկեղեցի։ Այո։ Ես այդ կարգալույծեր արել է, եկել է։ Ինձ եկեղեցին կարգալույծ չի արել։ Ո՞վ արել։ Իսկ կարգալույծ արել, կարգալույծ արած է։ Ո՞վ է կարգալույծ արել։ Սուտ ես խոսում։ Ո՞վ է կարգալույծ արել։ Այդ որ ով է իրան կարգալույծ Կտրիչ արել։ Ներսիսյանին Կտրիչ Ներսիսյան չի, իրա Ստեփան։ պղծությունը, իրա պղծությունը։ Հա՞։ Իրա պղծությունը։ Բա ասում ես մկրտությունը վավեր է։ Այսինքն Ասում ես կապ չունի պղծությունը, վավեր է ինչ մկրտության մկրտությունը։ մասին է խոսքը։ Ում Եկեղեցով մկրտությունը անկախ քահանայի ասում ես շնությունից, պոռնկությունից հիմա վավեր հիմա է։ ինչ։ Հիմա այսինքն դու քեզ հակասում ես, հարազատ։ Մկրտություն ունի անել։ Հա՞։ Մկրտություն ունի Ո՞վ։ անել։ Չէ դե հենա, եթե մկրտությունը վավեր է, ո՞նց կարա կարգալուծությունը վավեր չլինի։ Բայց ինքը տենց հարց կա դրած հիմա որ մկրտություն պետք է անի։ Եթե վավեր լինել չլինելու հարց կա, մարդիկ գիտեն ինչը ոնց է։ Մարդիկ գիտեն, որ ինքը իր Հարգելիս, կուսակրոնության դու ուխտը ասում ես խախտել է։ անկախ Իրանք են քահանայի որոշում։ մեղքից, Այո։ Այդ դու զրպարտում ես նա։ Ինչ գիտես։ դե Ես ինֆորմացիա ունեմ, որ ես ճիշտ եմ ասում այս ամենը։ Ես էլ Դու չունես ինֆորմացիա ունեմ, որ ինֆորմացիա։ ես եմ ճիշտ ասում։ Ո՞վ դու ունես։ Դե, ես ճիշտ եմ Հիմա ասում։ դու ես զրպարտում։ Կարաս հակառակ։ Այո, կարամ։ Դե հենց դու կարողանաս ինձ Դե կարանամ։ Դու ինձ դատի տուր, ես ապացուցեմ։ Հիմա ինչի՞ սա պետք է դատեմ։ Բայց ինչ ես եկել խոսքը։ Լավ եմ արել։ Ասա դու ինչ ես ուզում ինձանից։ Ուղղակի որ բան լսի, որ սխալ ես ասում, ասում եմ Դու ես եկել հարց տվել ինձ, ես դե իմ համար կանգնած է, ինչ է։ Չէ, ես հարցից պատասխանես ստացա, Տիգրան։ Լսեցի, որ դու սուտ ես խոսում, թե Այսինքն, հիմա եթե պիղծը մկրտությունն քո որոշելով անում չի պիղծը։ ու վավերական է, այսինքն ինչ այդքան կանենք էլի մկրտություն ու լինի վավերական։ Չէ, եթե պիղծը վավերական ա անում, Ներողություն, էլի։ մկրտության վավեր է, Բայց նորմալ է, ուրեմն դու իրավունք Չէ, չունես։ իրոք էդի ձեր համար նորմալ է։ Ինչը։ Դու որպես քրիստոնյա մարդ, դու քեզ քրիստոնյա համար ունես։ Իհարկե։ Եկեղեցու կանոնները քո համար վավերական է։ Հարց։ Իհարկե, հիմա եկեղեցու կանոններն ասում է, որ կաթողիկոսը իրավունք չունի շնությամբ զբաղվելու, երեխաներ ունենալու ու քո օրենքը, քո սահմանադրությունը եկեղեցական դա վավերացրել է։ Հիմա դու քո եկեղեցու հայրերի ընդունած կանոններին դեմ ես, հարց, ուղիղ պատասխան։ Ոչ իհարկե։ Բա որ ոչ իհարկե։ Հիմա նույն հարցը Իրան քեզ եմ հարց ուղղում, դու չունես դեմ ես։ տալու։ Չէ, մի րոպե, Նույն հարցից հարցը քեզ հարցով եմ մի ուղղում, դու դեմ պատասխան։ ես։ Սպասեք, այդ Դու դեմ ես կանոններին։ ստոիկյան փիլիսոփայություն եք անում, հարցից Կանոններին դու դեմ ես։ Կլինի դուք իմ հարցին պատասխան։ Ո՞ր հարցին։ Ես Ուղիղ պատասխանը հարց չի դեմ տվեք, չեմ։ հարցից հարցով մի Դեմ պատասխան։ չեմ ես։ Դեմ չեք։ Կողմ եմ իհարկե։ Հիմա ես ձեզ բան եմ բարձրաձայնում, խնդիր։ Ասում եմ ես գիտեմ, համ ու այդ առաջին մարդը ես չեմ, որ դրա մասին խոսել եմ, պետական մակարդակով ու բոլոր ժամանակներում։ Այդ մարդը ունի կին եւ երեխա։ Դու որպես հայ քրիստոնյա մարդ հարց չունես իրան տալու։ Հարց ես ունեմ իհարկե։ Բա ինչի՞ չես գնում տաս։ Հիմա այդ հարցը բարձրացված է, մինչև ինձ կգնաք արդեն այդ հարցը դուք տրված է, որպես հարցը։ այսքան, դուք որպես այսքան Դու սխալ ես։ Կներեք էլի մի ամա, մի Չէ, ես էլ սպասում եմ Ես ինքը այդպես վերջացնի մարդու հետ ուղղակի։ խոսում եմ։ Եթե դուք այդքան նախանձախնդիր քրիստոնյա եք, եւ ձեր համար կարևոր է, հա, որ ձեր եկեղեցու կանոնները պահվի, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, ձեր քրիստոնյա լինելը հաստատեք իրեն այդ հարցը տալով։ Երբ որ ինքը այդ հարցը կպատասխանի ոչ միայն ձեզ, այլ նաև համայն հայ ազգին, նոր կգա ես ձեր հարցի պատասխանը կտամ։ Հիմա վերջացրեցի։ Հիմա եթե դու նախանձախնդիր քրիստոնյա ես, եթե դու ասում ես անկախ քահանայի, հոգևորականի գործած մեղքից, պղծությունից իր արած կարգը վավեր է, ծեսը վավեր է, այսինքն դու պարտավոր ես, դու քո խոսքին հակասում ես։ Եթե նույնիսկ դու մեղադրում ես իրան, նույնիսկ եթե դու իրան մեղադրում ես պղծության մեջ, չգիտեմ ինչի մեջ, զրպարտում ես։ Ըստ ինձ դու զրպարտում ես, բայց նույնիսկ այդ դեպքում դու պարտավոր ես ենթարկվել։ Դու իսկ քո դատը տեսա։ Դու պարտավոր ես եկեղեցու կանոնին ենթարկվել, որովհետև, հա, այն կանոնին, որ ինքդ ասեցիր, որ իր արած ծեսը վավեր է։ Լավ, հիմա ինքը այդ կանոնով պետք է մնա եկեղեցում, թե չէ։ Իհարկե։ Պետք է մնա, Բա դու ես էլ պետք է մնամ այս եկեղեցում։ Դու ու Նիկոլը պետք է որոշեք։ Նույն Նիկոլը չէ, ես ու դու։ Ես ու նույն դու, եկեղեցու ես ու դու։ կարգով։ Ես որոշել եմ։ Որ եկեղեցու կարգով, Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ինձ դիվանապետ Արշակ Սրբազանն է կարգալույծ արել։ Ոչ, քեզ կարգալույծ արել հանձնախումբ։ Ես ձեզ ասում, հանձնախմբի ղեկավարն էլ ինքն ու Նաթան Սրբազանն է։ Նաթան Սրբազանը որ կներեք, Նաթան Սրբազանը որ զոհվածի մորը լսել եք, այդ հայտնի ձայնագրությունը։ Ոչ մի բան։ Ինչ։ Ոչ թե տենց ձայնագրություն իրեք Եթե դուք, եթե դուք այտենց քրիստոնյաներ եք ու ձեր համար զոհվածի մորը ուղարկել Հանրապետության հրապարակ, տեսեք, այդ ձայնագրության մասին եմ ես խոսում։ Ասում եք ոչ մի բան է։ Ասում եմ ձայնագրությունը ոչ մի բան է, որտեղ կարամ ես հիմա տեսնում եմ, որ դուք անձի պաշտամունքով եք զբաղվում։ Դա քո ներքին խնդիրն է, հասկանում ես։ Ես տեսնում եմ, իմ տեսողությունը։ Ես էլ տեսնում եմ, դու Նիկոլին ես պաշտպանում, հետո պետք է ասեմ, դու Նիկոլապաշտ ես։ Հիմա տեսեք, դուք արդեն կարծիք ունեք իմ մասին։ Իհարկե, հա, քեզ թվում է նոր ենք ճշտում։ Հիմնավորված Եկել են քեզ Ձեր ապացուցել։ ժպիտը, ձեր կամ ձեր այդ քմծիծաղը։ Քմծիծաղ Ինձ չկա։ ցավ չի պատճառում, գիտեք։ Ես չեմ էլ ուզում ցավ ասել։ Որտեղ Ինձ է ես ցավ եմ ուզում, պատճառում։ որ դուք ձեր աչքերը, ձեր տեսողությունը վերականգնեք։ Կույրը կույրին թող չառաջնորդի։ Ամեն։ Այսինքն դուք ընդունեցիք, որ դուք կույր եք։ Ինչպես։ Դուք ընդունեցիք, որ դուք կույր եք, որ կույրը կույրին չառաջնորդի։ Իմ չափի մեջ գուցե։ Ըստ քեզ, եթե մենք կույր ենք, Դե եթե դուք գիտեք ճշմարտությունը, ու դուք գիտեք ճշմարտությունը ու լռում եք, ձեր ամենամեծ դատաստանը։ Հիմա իմ խոսալը լռել է։ Ձեր է։ Եթե ես ասում եմ, որ դու ստախոս ես, դա լռել է։ Դու չունես փաստեր, որ ես Չունեմ։ ստախոս եմ։ Քո տեսագրությունները բաց նայ։ Այ լոլո չկարդամ, տիկ։ Քեզ հարցնում են, քեզ քննչական կանչել են, ասում ես չէ։ Հետո Հետո լրագրողը խաբում ես։ հարց ես տվել, լսի։ Հետո լրագրողը հարց ես տալիս, ասում դու սուտ ես խոսել, ասում ես քննչականից ինձ տենց են ասում։ Այսինքն քննչականի ասածը քո համար պատվիրանից բարձր է։ Պատվիրանից Դե բարձր չի։ պատվիրանը քեզ ասում են մի սուտ։ Պատվիրանից բարձր չի։ Փաստորեն դու բարձր ես դասում։ Բայց բաներ կա, որ դու երբ որ ստում ես, դրանից մենակ դու ես տուժում։ Իսկ բաներ կա, երբ որ դու ստում ես, դա ամբողջ Այսինքն քո խոսքով քեզ ասեմ, դու ընդունեցիր, որ ստել ես։ Ես այդ օրը երեկոյան եմ գնացել քննչական։ Հա, այդ օրը երեկոյան ստել ես։ Այո, այդ օրը երեկոյան ես դեռ չեմ եղել քննչականում։ Ես քո խոսքերն եմ ասում։ Մի խոսքով Փաշազադեն հոխորտաց մեր եկեղեցու վրա, Նիկոլը հիշեց, որ պետք է հարձակվի, դու սկսեցիր արդարությունից խոսալ, էլ ինչ ճշմարտության մասին է։ Հատուկ պատվեր է այս։ Ոչ, իմ պետության ղեկավարը չի։ Չես ընդունում։ Իհարկե չեմ ընդունում։ Ոչ մի բան չես կարող։ Թուրք կոչվելուց չվիրավորվողին, դու վիրավորվում ես թուրք կոչվելուց։ Ասենք Դու վիրավորվում ես թուրք կոչվելուց։ Մեկին ասեմ թուրք, բայց ես պետք է հիմնավորեմ, չէ՞։ Հա, բայց որ ասում են չես վիրավորվում, որ ասում ես ես չեմ վիրավորվում, եթե քեզի արյունարբու թուրքի տեղ են դնում, ասում են թուրք չես վիրավորվում։ Բայց մի րոպե պետք է հիմնավորել, ով ում ինչ հաստատ։ Ասա հիմնավորեք, մի ասա չեմ վիրավորվում։ Ինչ հիմնավորել, երբ Բա ասա հիմնավորեք։ Մարդիկ վառված ասում են, դու թուրք ես։ Շատ էլ ասում են։ Բա ասա շատ էլ ասում են, բայց այն մարդը ասում է չեմ վիրավորվում։ Հստակ ասում է, դուք պետք է ասեք, ինչ լավ է, որ 50 մետր այն կողմ ադրբեջանցիներն են։ Ես թուրք կոչվելուց չեմ վիրավորվում։ Հիմա նույնն էլ ասում են կաթողիկոսը երեխան ինքը չի վիրավորում, ձեն չի հանում։ Հիմա կաթողիկոսը չի հարցակը մնացածն արել։ Չի ասել, ես չեմ վիրավորում, որ ինձ ասում են երեխան։ Հա, էլի, կամ կաթողիկոսը պադոշություն չի արել նրան։ Ինչի չի խոսում։ Բայց ինչ պիտի, ինչի որ չեք եթում մայրաթոռ հարց տաք, ասեք, այդ ամեն ինչ որ ձեր մասին ասում։ Ավետանը չեմ ուզում ջեր ջրաղացին ջուր լցնեմ։ Ձեզ էդ ա պետք, որ եկեղեցին քանդեք։ Ջրաղացին ջուր լցրեք։ Ո՞րն է քո ճշմարտությունը։ Որ գնաս Ո՞վ է եկեղեցին քանդում, լավ։ Ո՞վ է։ Հա, դու հենց հիմա պղծել ես Այսօր դու Դու ինքդ ասացիր, որ ասացիր, դու նոր խոստովանեցիր, որ ըստ կանոնի քեզ կարգալույծ են արել, բայց դու համարձակվել ես Տեսեք, ասեք, որ ըստ այն կանոնի, որ ասացիր, եթե կատարած մկրտություն կա, անկախ քահանայի մեղքից դա վավեր է։ Եթե կարգալույծ չեն արել։ Ցավը տանեմ, իմաստը Դուք ասում եք, հասկացի։ Եթե դու ընդունում ես, ըստ կանոնի կարգալույծ ասես տվել։ Եթե դու ընդունում ես, որ իրա արած ծեսը անկախ իրա մեղքից վավեր է, ուրեմն դու այդ ծեսը ընդունում։ Նաև կարգալուծության Ո՞ր ծեսը ծեսը, ես ընդունում։ այդ կարգալուծության բանը, կանոնը ընդունում, որովհետև դու չես իրա մեղքերը, քո խոսքի, ըստ քո խոսքի, Ես ասում դու եմ քեզ վավերական թակարդը է, լսեք, ես ասում եմ վավերական է, հիմա էլ եմ ասում վավերական է։ Բայց արդյոք ժողովուրդը պետք է հանդուրժի Բայց ժողովուրդը նման ո՞վ է, որ հանդուրժի։ վավերական։ Ժողովուրդը որ Հիսուսին խաչեց, այդ Դուք ժողովուրդը։ ձեր ժողովրդին բանատեղ չեք դնում։ Ես էլ եմ ժողովուրդ։ Հիմա Իմ նման շատ կան։ Իսկ ժողովուրդն ո՞վ է։ ժողովուրդը վերացական հասկացություն։ Հա, Հիմա նայ, ես ժողովրդի Ձեր մեջ համար, որ դու դուք քո համար ժողովրդի ցավ։ մասին այդ կարծիքը Ո՞ր Քո կարծիք։ համար Մենք վատ կարծիք չունենք, ներողություն, վատ կարծիք ունեք։ Ես էլ այդ ժողովրդի մի մասն եմ։ Հիմա նայ, այդ ժողովրդի մեջ կա հեթանոս, կա կոմունիստ, կա սատանիստ եւ կա քրիստոնյա։ Աղանդավորներն են։ Այս եկեղեցին ոչ հեթանոսին է, ոչ աղանդավորին է, ոչ սատանիստին է։ Այս եկեղեցին քրիստոնյա հային է։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան։ Այս եկեղեցին քրիստոնյա հային է։ Հիմա եթե դու այդ բոլորին միասին ժողովուրդ ես ասում, ժողովուրդ ես Քրիստոնյան նկատի ունեմ, բայց դու քրիստոնյան Մենք ասում, դու ասում ես ժողովուրդ։ Մենք ժամերգությունից ուշացանք, էլի։ Դե որովհետև դու ընդամենը ասում ես ժողովուրդ, Եկել ես ես վիրավորես, քրիստոնյա եմ ասում։ կարաս մի երկու բան էլ ավել ասես։ Դու դրանից ճշմարտությունը Եթե մի երկու բան ավել տեղ լինի, վստահ կասեմ։ Մենք Բայց ես ասում եմ, ժամերգությունից ինչ չկա։ Չեք այդքան ագրեսիվ։ Չեք այդքան ագրեսիվ։ Դուք հենց ասել ձեր ագրեսիայով դուք չեք կարա լավ։ Ո՞րն է մեր ագրեսիա։ Որ քո հանդեպ էլ այդքան անարդարություն անենք, դու Անարդարություն չի եղել։ Հիշում եմ, որ պռիժոկներ էին ասել։ Դու իմ տեղն ես ապրել։ Բա որ դու իմ տեղը չես ապրել։ Դու ոնց կարաս ասես անարդարություն եղել է, թե չի Դու եղել։ կաթողիկոսի տեղն ես։ Կներես, ասես Դու կաթողիկոսի տեղն ես։ Ես հարցը չես։ Դու իմ տեղը չես ապրել։ Դու էլ Դու ինչ կաթողիկոսի գիտես տեղը իմ չես կյանքում։ Դու կաթողիկոսն ես։ Եկել ես իմ տեղը հիմա իմ հետ ինչ ես խոսում։ Լսի, դու ասում ես, Դու քո անից խոսա։ դու ասում ես, Հելլենք, դու իմ էլի կյանքը էսի անվերջ չես թեմա Իմ է։ մաշկի վրա, տեսեք, ես իմ մաշկի վրա տեղ գտածի մասին եմ։ Գնացինք, մենք ժամերգության ենք, թեմը ժամերգության։